Մենք մեր պարտականությունը արել ենք, այսինքն մենք արժանի ենք եւս մեկ անգամ քվե ստանալու, որպեսզի այս անգամ ամենակարևոր հարցը դա խաղաղությունն է, որպեսզի մեր երեխաները այլևս չզոհվեն, որպեսզի Ռոբերտ Քոչարյանը եւ, չգիտեմ, Միշիկը, ես մնացած մյուսները, այն մարդիկ, ովքեր որ փորձում են մեր երեխեքի մահվան թվի վրա քաղաքական դիվիդենդ հավաքեն, որ իրանք էլ գոյություն չունենան, որովհետեւ մարդը, որը որ թիվը ավելացնում, ասենք Ռոբերտ Քոչարյանը, որ ասում է 5000 եւ ավելի, հələ մի հատ իրան հարցրեք, ասեք, բա մարտի 1-ին խի չես ասում 10 հոգի եւ 100-ով ավելի։ Բա ասա, բա Պողոս Պողոսյանը, Պողոս Պողոսյանի աղբոր տղուն էլ ավելացրու, ծեծել եք, սպանել եք, բա խի չես ավելացնում։ Հրապարակել եմ իմ էջում մարդկանց անուն ազգանունները, լուսանկարները դրել եմ, էլի իրան հիմա կասեք էլի ոչ քաղաքական խոսույթ ա օգտագործում, բայց պետք է ասեմ, հայերեն ասեմ, խողովակի տեղ ա դնում, ասում է դե ասեք մենք ներողություն կխնդրենք։ Լսի, Ռոբերտ Քոչարյանը այնքան բանի համար պետք է Հայաստանի Հանրապետության, պետք է չոքելով, պրոսպեկտով ներողություն խնդրելով իջնի, օպերա մտնի, որտեղ որ մարդկանց ծեծելով տարան հասցրեցին քաղաքապետարանի մոտ, ներողություն խնդրելով պետք է ման գա։